Դեմոկրատական այլընտրանքի այս համագումարից առաջ կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցը մեղադրանքներ է լսել, թե մեծ-մեծ խոսում են մարդիկ, որոնք անգամ 20 մարդ չեն կարող հավաքել։ Ես այսօր ապացուցեցի, որ 20 հոգի չունենք։ Ունենք մի քանի 100 հոգի, եթե պետք լինի փողոցում մի քանի 1000-ն ենք ունենալ։ Անկասկած։ Ըստ Սուրենյանցի պետք է դիտարկել Փաշինյանին բանտախուց ուղարկելու լեգիտիմ բոլոր միջոցները՝ փողոցային պայքար, ընտրություններ։ Նիկոլ Փաշինյանը, որը իր ճակերտավոր վաստակով դարձավ մեր հանրապետության կամ արժանապատիվ հանրապետության գերեզմանափորը, ես առիթ ունեցել եմ ասելու, որ այս երկրում մի արժանի տեղ ունի եւ այդ տեղը Նաիր Հունանյանի խոսքն է։ Քաղաքական գործիչը պարզաբանում է, որ իշխանափոխության հասնելու մեթոդների շուրջ տարաձայնությունների պատճառով է դադարեցրել համագործակցությունը Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժման հետ։ Հայաստանը եւ նրա ժողովուրդը ուզում են ներկա նախկին շղթայից դուրս լուծումներ։ Ես որևէ մեկի դեմ անձնական ոչինչ չունեմ։ Դեմոկրատական այլընտրանք ուսակցությունը իր բնորոշմամբ ռեալիստական ընդդիմադիր բևեր ձևավորելու համար քաղաքական կոնսուլտացիաներ է սկսում Հայաստանի վարչապետի հրաժարականը պահանջող այլ ուժերի հետ։ Սուրենյանցը վստահ է, Փաշինյանը, եթե անգամ իր աթոռին մնա մինչև 26 թվականի ընտրություններ, չի կարողանալու նորից վերցնել իշխանությունը։ Նիկոլ Փաշինյանը ընտրություններում 50% գումարած մեկ քվես ստանալու հնարավորություն չունի։ Հույսը դրել է իր աղիներում գտնվող որոշ ուժերի վրա, որոնք հիմա ստորագրավաքով են զբաղվում։ Այդ ուժերը իրեն չեն փրկելու, այդ ուժերից ոչ մեկ առանց Նիկոլ Փաշինյանի թույլտվության նույնիսկ տուալետ չի գնում։ Էլուր մնաց կարողանան իրան օժանդակել, վերարտադրել։ Դեմոկրատական այլընտրանքը ևս Թուրքիայի ու Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման օկտին է արտահայտվում, բայց Սուրենյանցի բարերով դրան պետք է հասնել ոչ թե Էրդողանի կոշիկները լիզելով, այլ արժանապատվորեն։ Նիկոլ Փաշինյանի ուրացման մոդելով, երբ նա Նյու Յորքում իր բառապաշարով ասեմ, լիզում էր Էրդողանի կոշիկները եւ շփոթված օրիորդի պես կրսքին գամել էր Էրդողանի նկարով գիրքը։ Երեք գումարած 3 ֆորմատով է քաղաքագետը պատկերացնում տարածաշրջանային հարցերի լուծումը։ Սկզբունքորեն տարբեր է այն։ Սուրենյանցի համոզմամբ Արցախը կորցրին, որովհետև Նիկոլ Փաշինյանը մերժեց ռուսական միջնորդությունն ու Իլհամ Ալիևի հետ նետվեց Արևմուտքի գիրքը։ Ալիևը նրան արածացրեց արևմտյան արոտավայրերում, միջև կլանեց Ղարաբաղը, հետո Նիկոլ Փաշինյանը հայտնվեց Էրդողանի եւ Ալիևի գծած թակարդում՝ միակողմանի երկկողմ բանակցությունների ֆորմատում։ Հիմա Նիկոլ այս ասեմ, ուզում եի ասել Ալիև մտքից Նիկոլ Փաշինյանը եկավ։ Նույնն է տեսանտա։ Հիմա փաստացի, հլը տեսեք ինչ լկտի պահանջներ է դնում Ալիևը։ Ասենք պահանջում է պատժել առաջի պատերազմի մասնակիցներին, պահանջում է զինաթափվել կամ դեմիլիտարիզացվել, պահանջում է փոխել սահմանադրությունը, հռչակագիրը, մի խոսքով պահանջում է դենացիֆիկացիա և դեմիլիտարիզացիա, այլ խոսքով ասած մեր հանրապետության վախճան։ Գործող իշխանությունների հեռանալուց հետո էլ հեշտ չեն հաղթահարվելու մարտահրավերները, ասում է քաղաքագետը։ Նա վստահ է, աշխարհաքաղաքական մանրադրամի չվերածվելու համար պետք է առաջնորդվել միմիայն հայկական շահով։ Այդպես հնարավոր կլինի չդառնալ Մոսկվայի, Վաշինգտոնի կամ Բրյուսելի ֆորպոստը։ Կանե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Եվանի Ղանդիլյան, Հայլուր։